Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Բանաստեղծ Համոսահյանի որդի, Համոսահյան պոեզիայի կենտրոնի նախագահ Նաիրի Սահյանին։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Պարոն Սահյան, նախ մի փոքր պատմեք կենտրոնից, գործունեությունից։ Նախ շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Ինչ վերաբերում է կենտրոնին, կենտրոնը ես ղեկավարում եմ 3.5 տարի, մինչ այդ կենտրոնը ղեկավարում էր գրականագետ Շորս Դապցյանը, այն ժամանակ կենտրոնը կոչվում էր Համոսահյան գիտամշակութային կենտրոն, հետո Շորս Դապցյանը մահացավ, ողորմի իրեն, կենտրոնը մնաց և հիմա կոչվում է պոեզիայի կենտրոն։ Այդ ղեկավարման ընթացքում ուրեմն տպվել է այս գիրքը, վերահրատարակվել է։ Վերահրատարակվել է նաև նոր վերահրատարակվել է Դաղցի ծաղիկը։ Մինչ այդ տպագրվել է Ընտրանի 2 հատ։ Անցկացնում միջոցառումներ Հայաստանի տարբեր վայրերում, բոլոր դպրոցներում, համարյա և մատաղսերնդին ծանոթացնում ենք հայ մեծ պոետի ստեղծագործությունների հետ, մեր գործը գիտենք և սրփորեն կատարում ենք։ Վերջերս ձեր կենտրոնը մրցանակ տվեց Հարութ Փամբուխչյանին և Ռազմիկ Մանսուրյանին Ամերիկա բնակ, ինչպես է կատարվում այդ ընտրությունը, ո՞նց է կատարվում։ Ընտրությունը այսպես է, մենք նստում ենք, հատուկ հանձնաժողով ունենք, վերցնում ենք այդ մարդու գործունեությունը և քննարկում ենք, կանգ առանք այդ երկուսի վրա, որովհետև երկուսին էլ ես անձամբ ճանաչում եմ, մի քանի տասնյակ տարիները այդ մարդիկ ներկայացնում են հայ երկը տարբեր բեմերից, աշխարհի տարբեր երկրներում և իրոք արժան են, որ պարգևատրվեցին Համոսահյան ոսկե մեդալով։ Բացի իրենցից պարգևատրել ենք նաև Ֆրանսիայում բնակվող Մարինե Հովանեսյանին ասմունքով, հրաշալի ասմունքով։ Ես վաղուց այդ դաշտը մի տեսակ դատարկվել էր, ինքսի մեջ ասում էի, Տեր Աստված, ով կգա, մեկը պտի գրավե այդ տեղը։ Եվ այս աղջկա ուղարկեցին Սիդին, խելագարվեցի, մի անգամից սիրահարվեցի, որպես դերասանը և պարգևատրել ենք։ Աշխատանքները շարունակվում են, Ֆրանսիայում կա հայ անձնավորություն, որը Մարսելի մշակույթի տան տնօրենն է արդեն 40 տարի։ Այդ տարիների ընթացքում բազմիցս ինչքան ներկայացրած կնեն հայ արվեստը, ով որ մտել է ֆրանսիական հետեղը, հիմա այդ մարդու շուրջն ենք այսպես քննություն էր վարում, ինձ թվում է իր ինքն էլ կպարգևատրի, որտեղ արժանի է։ Կենտրոնը ինչ հիմնախնդիրներ ունի այսօր։ Կենտրոնը բազում խնդիրներ ունի։ Հիմնականում մենք գալիս ենք ֆինանսական պրոբլեմների առաջ են կանգնացնում և հովանավորներ են պետք։ Ցավոք սրտի հովանավորները, մեր հայ հովանավորները հովանավորում են այնպիսի պրոյեկտներ, որոնք շոու է, որոնք ժողովուրդը անմիջապես կընդունի մեծ գովասանքով, դրա վրա են կանգնել։ Բայց չգիտեմ, հասկանում են թե ոչ, մեր ազգի հիմնական հիմքերից մեկը մեր լեզուն է, մեր արվեստը։ Առանց սրա հասարակություն գոյություն ունենալ ինձ թվում է չի կարող։ Այդ իսկ պատճառաբանությամբ բոլոր ազգերը աշխատում են իրենց եղածը կամ չեղածը ներկայացնեն աշխարհին, իսկ մենք մեր եղածը չենք ներկայացնում։ Ես չգիտեմ պատճառը ինչումն է, մենք ասելով հայերիսի նկատի ունեմ, իսկ մեր կենտրոնը ամեն ինչ անում ենք, որպիսի Սահյանի պոեզիան ներկայացնենք, հիմա որոշել ենք թարգմանենք, չնայած Սահյանը չի թարգմանվում, մոտ 40%-ը կորում է, որտեղ շատ հայկական է, պրոբլեմները համամարդկային են, մակարդակը համամարդկային է, փիլիսոփայությունը համամարդկային է,
բայց շատ հայկական է եւ դա կորում է։ Տեսնենք, եթե համաձայնություն տան, դա էլ կանենք։ Մեր սիրելի գրողը մինչև այսօր չունի արձան, ի՞նչն է խնդիրը։ Սիրելի գրողի արձանը Կասիսյանում, որտեղ Սիսյանցները դրեցին, իրենց գումարով, իրենց ուժերով։ Բայց պետությունը պիտի մտածի սրա մասին, եւ երբ որ պիտի հարյուրանակը լիներ Ամոսահյանի ծննդյան, ինք արդեն չկար, թե 13 թվականին հանձնաժողով ստեղծվեց հոբելյանական կառավարության մակարդակով, որոշեցին, որ պիտի օպերան երեկո արվի, ես եւ այլն բոլորը արվեց։ Բայց որոշել էին մայրաքաղաքում հարյուրամյակի կապակցությամբ դնել բանաստեղծի հուշարձանը։ Հուշարձանի նկարները ես ներկայացրել եմ ձեզ երևի մեր հաղորդումը նայող մարդկանց կհետաքրքրվի, և 7 տարի այդ հարցը չի լուծվում։ Դիմել եմ բոլոր ինստանցիաներին, գրավոր, օրենքի սահմաններում, խնդրանքով, սակայն ոչ մի բանի չեմ ասել։ Այս թափշի կոչվող հեղափոխությունից հետո, ոնց որ բոլորի մոտ մեր ժողովրդի, ինձ մոտ էլ հույս կար, որ ինչ-որ մի բան կոչվում էր նոր Հայաստան և այլը, ներշնչել էին մեզ, որ բան է փոխվելու, ես էլ էի հավատում։ Գրեցի վարչապետին, այնտեղից ուրեմն ուղարկել են մշակույթի նախարարություն, մշակույթի նախարարությունից պատասխան ստացա, որը ստացել էի տարի ու կես առաջ արդեն, բառ-բառ, բայց ուրիշի ազգանունով։ Ես տեսա, որ սա ինչ ինչ որ ես սպասում եմ, բայց մտածեցի նոր են եկել, չգիտեն ոնց պատասխանեմ, վերցրել են, լավ ասեցի։ Անցավ մի ժամանակ, ես թեժ գծով ուզեցի կապնվեմ վարչապետի հետ, զանգ արեցի, ասացին չի ընդունում, այս վիրուսը հետ կապված, ասացի լավ, միացրեք 5 րոպեով խոսեմ հեռախոսով, ասի, որ ես պրոբլեմներ չունեմ, պրոբլեմները վերաբերվում են հայ մեծ բանաստեղծի։ Այդ ով որ հետս խոսում էր, ասեց ինքը հեռախոսով չի միանում, ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել, ասի, թե պրոբլեմը այդ, ասեց, ձեզ 10 րոպեի զանգ արա։ 10 րոպեի զանգ արեց, ասեց, խոսել եմ նախարարի հետ մշակույթի, դիմում գրեք։ Ես զգացի, որ փլվեց այդ բանը, գրեցի եւ պատասխան եկա, որ քաղաքաշինության նախարարությունը դեռ հերթի չի դրել։ Հասել են կանոնվան, որ Համոսյանը ես մինչև հիմա այդ պատասխանը չեմ հասկանում, դա ինչա, ինչ հերթ, ինչի մասին է խոսքը, եթե հերթը լինելու, ասեի գնայի վերջը հարցնեի, հերթ պահե, ինչ որ դե սա ժողովրդական լեզվով կոչվում է ցրել, այսինքն ցրում են հարցը։ Բայց մի քիչ կուլտուրական ձևով կարող էին ցրել, հերթի դնել, դա իրանք այդ կուլտուրան չունեն, չեն տիրապետում դրան, հիմնական բարեկամներն են այդ նախարարների, դե նախարարը գիտեք ով է, դրա բարեկամն ինչ պետք է լինի, եթե նա նախարարն է, կանգնել եմ այդ պրոբլեմի առաջ։ Հիմա ինչի եմ համաձայնվում այս հաղորդումներին, ես առաջին ուզում եմ, որ ժողովուրդը իմանա, հասկանա, խոսքս այն մարդկանց մասին է, ով որ գիտի, ով է Սահյանը հայ ժողովուրդի համար։ Նրանք, ովքեր չգիտեն, ես նրանց չեմ դիմում, չեմ էլ ուզում, որ լսեն այս հաղորդումները, որտեվ այդ մարդիկ չգիտեն։ Այս ժողովրդը մատ լավ ասացվածք ուներ, այսինչ գիտի, նուշնին չէ, հիմա գնաց զրոյից սկսես բացատրել, դա 100 տարի է պետք։ Դրա համար դիմում եմ այն մարդկանց, ովքեր գիտեն և գնահատում են այս ամեն ինչը, և նաև գիտեն, որ սա հիմքերից մեկն է մեր ազգի։ Դե հիմա տեսնեմ, ինչի կհասնեմ, ժողովրդ ինքն էլ հիմա խարխլված է ամեն ինչ,
կիսված են, մեկը ինչ-որ ուրիշ անուն ա տալիս են, ուսը բախվում է եւ այսինքն հասել են իրենց նպատակին, բթացրել են ժողովրդին, ու հիմա բութ ժողովրդի ղեկավարելը հեշտ է այդ բթերի համար, էլի պարզ է։ Հայ գրականության շուրջը հագին աղմուկ եղավ, նախագծում գրողներ կային, որոնց դեմ էր ժողովուրդը, գրողներ կային, որոնց հանել էին ընդհանրապես ցանկից, միգուցե արժե համակարգը իրենց փոփոխված է։ Գիտեք ինչ է, որ ասեմ, չեն հասկանում, կարող է նաև չեն հասկանում, իրենց ճաշակը այս պլինտուսի մակարդակի է, չգիտեն ինչ է, կարող է լսել են և այլն մեկ-մեկ դերասանություն անել, իբրև գիտեն, բայց ճաշակը ընդեղ է։ Եվ սրանք իմ կարծիքով պատվերել ունեն, պատվեր ունեն, որտև եկեղեցում խփում են, առհամարում են, դու գիտեք եք կաթղեկոսը, քաշքշոցը և այլն, և լեզվին էլ են խփում, իսկ լեզուն, Սահյան ասել է, լեզուն դա համն է մեր բերանի, դա մի հրաշք է, որը մարդուն տրված է վեր ուստ, որ շփենք մենք, խոսենք, փիլիսոփայենք, իրար բան սովորեցնենք, հիմա սա էլ են ուզում խլեն, որտև ղեկավարներից մեկը, անունն էլ չեմ ուզում, դա խոսենք միայն անգլերեն, հիմա եթե դու երկու բառ գիտես այ միամիտ, ես հայ ժողովրդին ուր ես բրդում, այդ անկախության վրա ոնց եք ուրախացել, որ ռուսի լեզվից պրծակ, բղավում էինք, պրծանք, բոլորը, հիմա տանում ես դեպի անգլերեն, ուրեմն պատվերը ընդեղից է, սրանք յալանչիներ են, ուրիշանուն չեմ կարող տալ, չնայած ոչ մի բան հետները չունեմ, ոչ պահանջ ունեմ, ոչ ճանաչում եմ, ոչ գիտեմ, բայց դա յալանչի, պետք է ասես յալանչի, հիմա կլոունին պետք է ասես կլոուն, այդ մարդ հիմա կլոուն է, բայց որ կլոունին արբանյակով ուղարկես լուսին, կամ կգժվի, կամ կսկսի հիմար բաներ դուրս տալ, կամ պարկից չգիտեմ ինչ կլինի, հիմա սրանք այդ վիճակում են։ Նշեցինք մեր անկախության օրը, արդյոք մենք անկախ ենք։ Նախ ես չեմ հասկանում այդ բառի իմաստը, մենք ապրում ենք փոքրիկ մի գնդի վրա, որը կոչվում է երկրագունդ, ոնց կարող ենք անկախ լինենք, բոլորս ձգողական ուժի աստեցության տակ ենք, բնության կապրիզներ, եթե մի բառը ռուսերեն ասեմ, որ միա ցունամիա բարձանում 300,000 մարդ մի անգամից, այդ բոլորիս ցավն է համամարդկային, բոլորս կապած ենք, բոլորս իրար պիտի օգնենք, մի նավակի մեջ ենք, ուղղակի դա չեմ ասում, որտեղ շատ են օգտագործում, բայց ճիշտ է, ինչ է նշանակում անկախ, անկախ ինչից, եթե հարց տաս, ոչ ոք չի պատասխանի, կամ կասեն, են մի քիչ տափակ պատասխան կտան, անկախացանք ռուսից, այն որ անկախացար ինչ շահեցիր, էլի ռուս զինվորն է մեզ պաշտպանում հիմա, կամ անկախացանք Ամերիկայից, չկա անկախություն, այդ հասկացողությունը չկա, մտնենք խանութ, Ավստրալիայից բան են բերում ուտելու, լվացքի փոշին չգիտեմ, Վենայից են, ինչ անկախություն, բոլոր ձեզ իրար պետք ենք և պարտավոր ենք օգնենք, որտեղ բոլորս մարդ ենք, բացի թուրքերից։ Վերջերս գիրք են գրում և գրքում Արևելյան Հայաստանը համարում են Կովկաս, Արևմտյան Հայաստանը համարում են Անատոլիա։ Դա գիտեք ինչ է, երբ որ մի բանը տեղը դատարկ ես թողում, անպայման մարդ կգտնվի կամ ազգ կգտնվի, որ կուզենա թաթը դնի, դու պիտի դատարկ չթողես, մեր պատմություն այնքան հարուստ է, որ տարբեր լեզուներով պետք է տպագրվեր մեր պատմությունը, մեր հրաշք թագավորները, Տիգրան Մեծից սկսած և այլն, բայց ով է անողը, ովքեր են դատավորները, ովքեր են այն մարդիկ, ովոր պիտի կարգադրեն, նրանք նյութապաշտ մարդիկ են, որոնք չգիտեն ազգին ինչ է պետք, ինչ է հոգևորը, ուր պիտի գնանք, վաղվա մեր օրը որնա, որտե պետի հեղեղաց լինենք
ցանկացած ազգի ներկայացուցիչ կկարդա, եթե ճիշտ պատմություն լինի, ներկայացնենք վերջին հաշվով, սա հզոր երկիր է եղել, ծովից ծով Հայաստան են ունեցել։ Է, հետևանքն էլ սա է, հիմա թուրքը ասում է, Երևանն էլ է մերը։ Այսպեսի խոսքը, օտար երկիրը հայրենիք չի դառնա, բայց այսօր շատ-շատերը մեզանից գնացել են հայրենիքից դուրս, ապրում են, իրենց երկրորդ հայրենիքն են համարում։ Գիտեք ինչ, պապան բանաստեղծություն ունի, ախր ես ինչպես վեր կենամ գնամ, այդ բանաստեղծության մեջ ցավ կա, և այդ ցավը էնա, որ ինքը տեսնում էր ու չէր կարող տաներ, որ ժողովուրդը գնում է, բայց ժամանակակից աշխարհը նայելով, եթե նորմալ հայկական ընտանիքը և տղամարդը չի կարողանում իր երեխաներին պահի նորմալ, հաց տա, հագցնի, ուսման ուղարկի, ես չեմ մեղադրում այդ մարդուն, կամ պիտի վեր կենա սկսի կրակել, հայ-հայ, դա արդեն չգիտեմ ինչը, ուրեմն նախընտրում են, չկրակեմ, չհայհոյեմ, չթքեմ, գլուխս առնեմ, գնամ, աշխատեմ, այնտեղից փող ուղարկեմ իմ խեղճ երեխաները ապրեն։ Եվ վերջում ձեր մաղթանքը հեռուստադիտողներին, Համոսահյանի երկրպագուներին։ Այ, դրանց մաղթանք ունեմ։ Այդ ճանապարհը ճիշտ ճանապարհ է, հոգևոր ճանապարհը, ճիշտ ճանապարհ է, առաջնակարգը հոգևորն է։ Սարդարանիդ մեջ կարող է ամեն ինչ լինի, բայց եթե դու հոգևոր ճանապարհով չես գնում, կդառնաս մի հատ խոզ, ուրիշ ոչ մի։ Հակ երխը մի կենդա, կամ փող, բերում են, լցնում են, լցնում են, լցնում են, հետո ճող թաղում են։ Սա չի, հոգևորն է, սկզբունքը և ամենաբարձրը, սա է ճանապարհը դեպի Աստված։ Այս մարդկանց Աստված է տվել այս շնորհքը, որ Աստծո խոսքը հասնի ժողովրդին։ Սա պետությունը պիտի գիտակցի և հասցնի։ Հիմա Նահիրի Սահյանն է հասցնում մի քանի մարդկանցը, սա պետական պիտի լինի, իսկ նրանք հակառակն են անում, բերում են անտղանդ, անշնորք մարդկանց, ուզում են մեջտեղ գցեն, որտև իրա հորողբոր տղան է, երկու բար կպցնում է իրար դարմուզ, այս զզվելի մի հատ բանա, որ իդեն պիտի պայքարենք։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար, մեր հյուրն էր Համոսահյանի որդին, Նահիրի Սահյանը։ Շնորհակալ եմ ես։